Տովոյ, տովոյ, Վալերի, մի հատ Վալերյանք են բեր. Հապա, բրնվավ, տովոյ. Չէ! Բարև հայեր ջան, մենք խաղում ենք Getting Over It, ինձ ասել են, որ այս աշխարհի ամենահեշտ խաղն է, ու ընդամենը 2 րոպեում կանցնես, հիմա մտել եմ ստուգեմ, մինչ այդ իջեք բաժանորդագրվեք ալիքին, եթե առաջի անգամ եք, պատվիսկա եղեք հասնենք 90,000 բաժանորդի, լայքերը դրեք հասնենք 3,000-ի, եթե կուզեք շարունակությունը ու գրեք ձեր կարծիքները կոմենտներում, կկարդամ բոլորը, սկսեցինք, ես ինչ հորը, դզեց, ինձ ասել են, որ մենակ մկնիկով է, հա տենց էլ կա, հա պետք է սենց առաջ լինենք, լավ, շատ հեշտ է, ճիշտ էին ասում, հա, այս ծառը պտի ելնենք, հոպ, սպասի, հանգիստ, հանգիստ, հա շատ հեշտ է, շատ, հետ հեշտ խաղա իրականում եսի, լուսը պճացել էր մի պահուղակի, շատ հեշտ խաղա, ասեմ իմանակ, դուք էլ կարակ կաշեք փորձեք, էրի նորա, բոշկի մենչը ջուրը, հա, նայի, ջրի բոշկի մենչը, Çağ uca kaval da davay. İnç ha xosum, inç perec vayc bayan, inç es xosum. Իրականում իմ ընկերները խորհուրդ տվեցին, ասացին խաղա, ներվերը հանգստացնող խաղա ինքը. Ահա, դավայ, դավայ, հանգիստ, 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 դավայ, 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 կցմենք ստե, կցմենք ստե, Ուրո, ես են լեծ պլետնեիցա, որ խաղը ենքան հետաքրքիրա, որ ես ավելի լավա չխոսամ, Աղը կախել էր ճիշնասած, լրվել էր բագ երեղը, չեր էլ նմ ծառը անցնել, որոշեցի մի հատ զանը վտամ, ինձ թվում է արդեն հեշտ կլինի, նովը իգրա, բավոյ, Давай. Опти, оро, опти, оро. Чек!
Давай. Սիրուն, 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 բերում ենք ստեր, այս իչաստում ենք, ու հպում ենք գետինք, դովոյ, դովոյ! Հանգիստ, հանգիստ, աղպեր, հանգիստ, այս ենց, հպում ենք ու անստում ենք, վայո! Մա ամենա հետաքրքիր պահը եկավ, ու հեշտ, դես արդեն հեշտ անստում ենք, պաստու են իսկականեց բագ երեղ է, դզեց, չունգնես չու ստեից, դավայ, խպում են գետիների թրնենք դզեց իրոք որ հեշտ խաղա, ինձ ասում էին, որ շատ հեշտ խաղա, հով ջան, փորձի հով դավայ, հանգիստ աղպերս, դավայ Դովայ! Դովայ! Չէ, չէ չունգնես Դովայ! Այո! Չունգնես իչի հանգիստ իչի Հիմա խպում են գետին թրնենք Դովայ! Դովայ! Չէ! Վալերի! Մի հատ Վալերյանք են բեր, լավ պետ չի, ստեյա Ուվույն Zöz? Haha, bırnı var. Kabul. Şey! Ուրեմն, մարտահրավեր եմ նետում բոլոր գեյմերներին այս խաղը, ով որ անցավ, իմ բաժանորդներից թեկուս, գցեք YouTube, վերնագրում ինձ նշեք, մտնում եմ տենամ, եթե էսի անցած եղաք դուք, իմ ձեռքով ձեզ լայք եմ դնում, կոմենտներում գրեմ, ալալա աղբեր, էսի պրոստը պտի դու ներ ունենաս, էսի զիված ես դու Ես չգիտեմ, ես կարենց հետո կարամ ու վապշը ուրիշ խաղ խաղամ, թե չէ չգիտեմ